Հայաստանի և Արցախի մեծահարկ պարոն նախագահներ, քերաշնոր սրբազան հայր, հոգևոր հայրեր, հարգարժան հյուրեր, սիրելի հայրենակիցներ, ընկերներ. Հայ Հողբարական Տաշնակության օրը աշխարհով մեկ գնշվի որպես կազմակերպությանս կողմէ հայրենի ժողովրդի և սփյուռքի հայության ներկայացվող հաշվետվության բահ և տաշնակության թիրքորոշումները փոխանցելու առիթ։ Այսօր համահայկական առումով քաղաքական, պետականագերդ և ազգային ազգական պայքար մղող գլխավոր կազմակերպությունն է Հայ Հողբարական Տաշնակությունը, որ գործե ամենուրեք ուրգա հայ, ծառայելով Հայաստանի, Արցախի և աշխարհասփյուռ հայ ժողովրդի բազմաշերտ գարիքներուն, սադարելով ընկերային արդարության հաստատման և աննահանջ առաջ մղելով հայ թադի աշխատանքներու թափը։ Այս բոլորը կկարողանանք իրագործել շնորհիվ մեր շարքերու և համագիրներու քաղապարապաշտ հիմքին, նպատակասլաց դեսլականի հանդեպ հավատքին, մարդունակ ոգին, անսագարգ նվիրումին, գուր գարկաբահության և ծառայելու անշահախնդիր պատրաստակամության։ 2021-ը ծանր դարի էր հայության համար։ 2020-ի Արցախյան պատերազմի ընթացքին ամեն դարակարծություն մեկտիտրած, բնականաբար նվիրված էինք հայության հաղթանակապահովելու գործին, դրամատելով մարդուժ հոյտաբահեստազորի ճամփով, ստեղծելով քաղաքական համաշխարհային հայանպաստ զորաշարժ մեր տարբեր երկրներու բարեկամներու ճամփով, հայտարարելով կարոսչական պատերազմ ընդդեմ Թուրքիո և Ադրբեջանի շղթայազերծած կարոսչական կրոհին և կարևոր նպաստ բերելով հանքանակության, որ արձանագրեց աննախընթաց հաջողություն։ Կասկած չկա, որ համահայկական միասնությունը, ազգովին փրնցկվիլը անհրաժեշտ էին պատերազմի ընթացքին, բայց պատերազմի առիտալի արդյունքը ցնցեց բոլորս։ Հիասթափությունը ճնշող էր, մանավանդ երբ հաղթանակի գերծ դպավորությունները ստեղծած իշխանություններուն շղաշը բադրեցավ և մեր գորուսներու իսկական դարողությունը բազվեցավ։ Ասկային նվաստացումի առաջնորդած Հայաստանի ղեկավարը մերժեց արժանավայել գերբով ընդունիլ Արցախն ու Հայաստանը աղետի առաջնորդած լալու պատասխանատվությունը, վճռեց ամեն քնով գարչած մնալ իշխանության աթոռին և ընդունեց բարդվողական պայմանները, որոնք այսօր էլ կթրսևորվին նորանոր միագողմանի զիջումներու արգածախնդության բիդագով։ Ներկայիս թեման թիման կգտնվինք նորակույն մարդահրավերներու, որովհետև բարդված ու ազգային քաղաքապարախոսության բարբված Հայաստանի իշխանությունները հայրենի շահերը պաշտպանելու իրենց անկարողությունը բազմիցս սպաստած են։ Շարունակական նահանջի մեջ են միջազգային բեմերու վրա և ամեն տեսակի զիջումներու ալ միշտ պատրաստ։ Իսկ Արցախի իշխանությունն ալ թարցած է կամագադար այսպիսով նսեմացնելով Արցախի իշխանության մագարտակը։ Բարեբախտաբար Արցախի մեջ կան նաև ազգային և ինքնուրույն ուժեր, որոնք ամուր կանգնած են պատնեշի վրա և կսադարեն Արցախի իրավունքներու աներև հետապնդման։ Առավել, Հայաստանի իշխանությունը անխնա կհրավիրեն ներազգային բաժանումները իրենց բարակդիչ կոչերով և նախաձեռնություններով, քանդումի բաժնե, որ դիրեսի քաղաքականություն որդեգրելով նաև սփյուռքի նկատմամբ, մինչդեռ թշնամիներով շրջապատված և մեծ հարված ստացած մեր հայրենիքին համար ավելի քան երբեք անհրաժեշտ է համահայկական գուր միասնականությունը։ Հակառակ այս ծանր մտողոդին Հայաստանը սպիկ լուրջ հարաբերություններու չկոյության, Հայաստանի Հանրապետության և Արցախի Հանրապետության իշխանության մոտ համահայկական դեսլականի բացակայության, ինչպես նաև թագավարակի կործած և շարունակվող ավերներուն, Հայաբական Տաշնակության բյուրոն փորձեց իրագործել իր համահայկական ու հայրենի նախաձեռնություններու մեծամասնությունը 2021-ի ընթացքին։ Եվ այսպես ահավասի կներկայացնենք հագիրճ հաշվեգշիրը հաշվետվության ձևով։
Հայաստանի եւ Արցախի գաբակցությամբ դարին հատկանշվեցավ Հայաստանի մեր գազմագերության գոմե դարված չանքերով Հայաստանի իշխանության աղիդալի քաղաքականության թեմ ընդդիմություն ձևավորելու ժողովրդային ցույցեր խթանելու երիտասարդական թիմացություն ստեղծելու ինչպես նաեւ ազգային ժողովի եւ դիմի ընդդուրջներու աշխուժ մասնակցությամբ Հոյթայի համար Արցախը եղած է եւ կմնա առանցքային խնդիր եւ մշտական ուշադրության առարկան Հակառակ պատերազմի գործի գաբակցությամբ Արցախի իշխանության ունեցած պատասխանության բաժինը 2021-ի ընթացքին աշխատեցանք Արցախին խնայել նորանոր ցնցումներ եւ գետնուացանք վերականգնումի աշխատանքներուն վրա։ Առավել հոյտա աշխարհասփյուռ ընտանիքը իր հայտարի գաղտնիքներով, ուղեկից միություններով, երիտասարդական միավորներով եւ համագիր շրջանակով Հավելյալ թափով լծեցավ Արցախի թադը հետապնդելու եւ Արցախը վերականգնելու գործին։ Դարվա ընթացքում մշակվեցավ նաեւ Տաշնակցության քաղաքականությունը երեք հիմնական հարցերու նկատմամբ։ Առաջինը՝ Ադրբեջանի ջնշումով եւ Թուրքիա օժանդակությամբ առաջ քաշվող հաղորդակցության ուղիներու ապաշրջափակման եւ սահմանազատման ու սահմանակցման հարցերն են եւ անոնց առնչությունը Արցախի հիմնախնդրին։ Հայաբական տաշնակցությունը Հայաստանի իշխանություններուն սկսած է, որ այս բադրվագի դակ ոչ մեկ սահմանազատում, ոչ մեկ սահմանակցում պետք է անդրադառնա Ադրբեջանի հողային ամբողջականության խնդրին, որով գնա թաղվիլ Արցախի հացը։ Հոյթայի համար 2021-ի աղետը ճակատամարտիմը գոլուսն է միայն եւ պատերազմը բոլոր ճակատներով եւ տեսեվալումներով Թեր գշարունակվի անգայուն հրատատարիմը կողինդակ։ Երկրորդը վերաթարմացվող հայ թրքական հարաբերություններու գծիկն է։ Մենք ունեցած ենք դխուր փորձառությունը 2008-2009 տարիներու ընթացքին, երբ հայ թրքական ազնվականություններու բիդագինդակ փորձվեցավ գարգավորել այդ հարաբերությունները։ Այդ օրերում մենք հայտարարեցինք, այսօր էլ նույն գեցվածքը ունենք, որ մենք թեմ չենք հարաբերությունների հաստատման։ Մինչև այն ադեն, որ անոնք չեն լար նախապայմաններով, մինչև այն ադեն, որ մենք վարձ չենք տնել հայ ժողովրդի անժամանցելի իրավունքները, մինչև այն ադեն, որ չենք արդոնել, որ թրքական դնդեսությունը եւ ճնշումները ամբողջ ովին ողողեն Հայաստանը եւ որ այդ հարաբերությունները չեն մշակվել բարդակվանքի դակ։ Այսօր սակայն մենք ականադեսնենք Որ Թուրքիան ոչ միայն առաջ կքաշե նախկին նախապայմանները, այլև այսպես կոչված ճակերտավոր միջանցքի փացումն ալ հիմա ավել ցուցած է այդ ցանգին։ Մեզ համար հստակ է, որ բադված մտողոդի մեջ եւ թրքական ամեն տեսակի նախապայմաններու բադատանքի դակ գալի չէ Երևակայել հարաբերությունների ոչ բնականանացում այս հանգրվանին։ Իսկ երրորդը Հայաստանի քերեշխանությունը վտանգված լալու իրողությունն է։ Մենք հայտարարած էինք, որ Արցախը մեր թալբասն է, որ ան Հայաստանի իսկ սահմաններու պաշտպանության առաջին քիծն է։ Մեր ճշտամիներու ախոշակները այսօր փոփոխած են Արցախի նկատմամբ իրենց ունեցած հաջողություններու բերումով, եւ Ադրբեջան ու Թուրքիա սկսած են թիրախավորել նաեւ Հայաստանի տարածքը մանավատ սյունյաց աշխարհը։ Երկրորդ հայտարարի ուղղությամբ Արաջին ցեղասպանության ճանաչում ամրակող ամերիկյան կոնգրեսի զույգ պալատի որոշումներն ետք նախագահ Բայդենի պատմական հայտարարությունը մեծ իրողություն է ինչպես նաև Ադրբեջանի դրամատվող ռազմական աջակցությունը դադարեցնելու կզով դարձող աշխատանքը Ֆրանսայի ձերագույտի գարավալության ուղված գոչը ճանչնալու Արցախի անկախությունը Բելգիայի Տաշնային խորհրդարանի Արցախի հարցով բարենպաստ որոշումը Եվրոխորհրդարանի որոշումները եւ գոչերը ռազմակերիներու Հայաստանի ու Արցախի անվտանգության Հայաստանի հանրապետության սահմանի նկատմամբ ոդնցուցություններու եւ Արցախի հիմնախնդրի հարցերով Կանադայի մեջ Ադրբեջանի զինվորական օժանդակություն դրամատող ընկերություններու սնանգության հարաճացումը Արցախի գարգավիճակի շարունակական ազդարձումը շրջանային եւ միջազգային զանազան ադյանները ներ։ Մեր ստեղծած հայ իրավանց հիմնարկի դարած աշխատանքները
քերիներու վերաթացի եւ Արցախի պատերազմի ընթացքին մեր թշնամիներուն կոծած պատերազմական հանցագործություններու գաբակցությամբ։ Սևրի ճաշակի նվիրված ածանց եւ ավերակրական ժողովրդներու նախաձեռնությունները։ Արցախի մշակութային ժառանգությունը ոչնչացնելու ադրբեջանական ոդնցուկությունները թարթվեցնելու եւ զայն թադաբարդելու աշավը։ Ուրախ ենք նաեւ նշելու, որ մայրաթորին հետ այս մշակութային ժառանգի պաշտպանության կորձը պիտի ընդարձակենք համակորձակ ծափար աշխարհով մեկ։ Արցախի մեջ հայտարարի գրասենյակի հաստատումը, ասկային գիտություններու ասկային ակադեմիայի հետ անցյալ հոկտեմբերին գազմագերված Մոսկվայի ու Գասի պայմանագրերով նվիրված միջազգային դիտաժողովը եւ վերջապես հայտարարի գլխուդակ նոեմբեր 29-ին Տեկդեմպեր 3 Երևանի, Սյունիքի եւ Արցախի մեջ գումարված մեր համաշխարհային ցանցի հայտարարի խորհրդաժողովը։ Իսկ սպիրկի բարակային սիրելի արենագիցներ, հիմնական նախաձեռնություններն էին առաջին Լիբանանի ու Սուրիո հայության օժանդակելու համար գազմագերված հանգանակությունները, արշավը, որում մասնակից էր նաև հայրենիքը, սպիրկի նոր ավիշ և գենսունակություն ներարգելու համար համահայկական խորհրդաժողով գազմագերբելու առաջարկի ձևավորումը և նախնական խորհրդակցությունները երկու կատողիկոսներուն, հայասկային կուսակցություններուն և հոփենտմենի հետ, որոնք կարի չեղավ եզագացնել թակավարակի կորոնավայրսի արդած ճգնաժամին պատճառով։ Հուսանք, որ այս համահայկական նախաձեռնությունը կիրականանա 2022-ի ընթացքին։ Հաղորդակցության և կարոսչական արդիականացման միտող քայլերու ձեռնարկում, հացմը, որմով զբաղեցավ նաև անցյալ հոկտեմբերին գումարված հոյթա մամլո խորհրդաժողովը աշխարհի 4 կողմերեն եկած ներկայացուցիչներով։ Եվ վերջին գետը սպիրկի բարակային, սպիրկի մեջ նոր բարակդումներ և հակագշիրներ ստեղծելու Հայաստանի իշխանության քայլերում մեր ընդդիմությունը բացահայտորեն առաջ պիտի դանենք։ Ցավով ականատեսնենք, որ Հայաստանի ներքին բարակդումը կփորձվի դարձնել նաև սպիրկի մեջ, ավելի խթանելով հայրենիքեն օդարելու և առհասարակ օդարվելու վտանգավոր մտայնությունը։ Վերուիշալ վերլուծումներն ու 2021-ի նախաձեռնությունները մեզ գրաշնորթեն մեր այսօրվան կարևորագույն թիրքորոշումներուն և ներդրումներուն։ Հայաստանի մեջ բադինք ընդլայնել թիմացության շարժումը, որպեսի բարձրանա վերանորոգ փողոքի և ներգան մերժելու անհրաժեշտության արիք։ Հայրենի ժողովրդի թշկողության թեսևորումներուն արդեն միացած են Արցախի ազգային ուժերն ու սպիրկահայությունը։ Բադինք անդրադառնալ և համոզել ժողովուրդը, որ օրվա իշխանությունները շեղած են 2018-ի իրենց իսկ կարոզած սկզբունքներեն և բարեկարգումի խոստումներեն։ Պայքարը պդախտի ու վերական չարաշահումներու թեմ, ընկերային դնդեսական իրավիճակներու արմատական բարեփոխումը, ժողովրդավարության ամրապնդումը և ընդլայնումը, ընդդուցներու ընթացքին լծակներու օգտագործման բացառումը, քաղաքական արդար և անկախ համակարգի ստեղծումը և անձնական գաբելու չարաշահումի վերացումը լոզունգային ամփոխավարական թեսևորումներ հանդիսացան։ Դժբախտաբար, Հայաստանը այսօր դարձած է մեն իշխանական ամբողջատիրություն, բռնադիտության ճամփան բռնած, ու իշխող ընդդիմողները գոգտվին իշխանության ընթերած հնարավորություններն ու բարգևներն, իսկ ընկերային և դնդեսական ցուցանիշները ավելի գվատարանան։ Միաժամանակ, հալածանքը քաղաքական ընդդիմության թեմ, իրենց հակագշտեն ցույց գտնվող թադավորներուն և արդարադատության համագարկին թեմ, բանակի սպաներու և արտգործ նախարարության ազգային մտածողություն ունեցող թիվանակիցներու թեմ հասած է ճգնաժամային մագաղթակի։ Որպես հայկական արևելումի չադակով գազմագերություն, համոզումով պիտի սադարենք Հայաստանի անկախության և ազատության ամրապնդման։ Որովհետև անկախ պետականությունը հայ հեղափոխական դաշնակցության համար բարձրագույն և բարձրացակ արժեք է։ Ամեն զոհողություն արդարացված է պաշտպանելու համար այդ անկախությունը և իր հայրենիքի մեջ հայ ժողովրդին ազատ, անկաշկանդ ապրելու և զարգանալու իրավունքը։ Իսկ Արցախի կարգավիճակը ճշտված չէ հակառակ թուրքական և ադրբեջանական շեշտումներուն։ Եվ ինչպես նշեցինք արդեն,
սահմանազատման ու սահմանակցման գործընթացի մեջ պիտի չարդոնենք որ զոհվի անօրաբական։ Մենք աշխատելու ենք, որպեսի վերականգնի Մինսկի համանախագահող երեակի բանակցային գործընթացը, որպեսի շեշտավորվի Արցախի ինքնորոշման իրավունքը եւ որպեսի բացառվի Թուրքիո արավել ներթափանցումը հարավային Կովկասեններ որևէ ձևաչափով։ Արցախայությունը թեև վիրավոր, իր վերքերը ամոկելու, հայկական թիմակիցը բահբանելու, իր հանրապետությունը լիովին վերականգնելու եւ ամեն քնով Ադրբեջանի քերիշխանության դակ վերաթացը բացառելու գործին է դրված։ Մենք բադին համախմբել Արցախի բոլոր հոսանքները եւ խորհրդանական ուժերը, որպեսզի Արցախի հանրապետության վճռականությունը բահբանվի, հայկական հողին խառնված արյունը դա իր արկածիկը եւ Արցախը շուտով վերակտնե իր նախկին աշխուժությունն ու սահմանները նոր իշխանության առաջնորդությամբ։ Ամեն քնով բադին զորացնել հայոց բանակը եւ զայն վերստին դարձնել համահայկական հոգածության առարգա եւ հպարտության աղբյուր։ Վերականգնել նաեւ ազդեցիկ եւ արհեստավարժ արտգործ նախարարությունը, արդակին քաղաքականության հիմնական գոնորոշումներն նահանջն ու բադեհաբաշտ բահվածքը հանգեցուցած են Հայաստանի վարգի անկման եւ անվստահության, այն աստիճան, որ նկատածն են աշխարհով մեկ, որ հայերենի ժողովրդի հետ կապված որոշումներու հարցով Հայաստանի դեսագետները կամ չեն շրջանալվիր, կամ ալ ձանրագշիր փաստարկները չեն նկատվիր քաղաքական դիվանագիտական սեղաններու շուրջ։ Հետապնդել նաև, որ փայլավին եւ նոր մագաթակի բացածվին հայ-ռուսական եւ հայ-իրանական հարաբերությունները, բացառել թրկական միջամտությունները եւ զարգ դալ Արցախի հացով Մինսկի խումբի համանախագահներով դարվող բանակցություններու աշխուժացման թափը, գազեցնել մանավանդ ապասկային կարողությունը եւ ընդհակառակը նորահաս սերունդերու մոտ ամրապնդել հայ լեզվի, պատմության, արժեքներու եւ մշակույթի գիտելիքները, հայ ցածրի հետապնդման անհրաժեշտությունը եւ հայրենասիրության խոր զգացումը, հետապնդել, որ Հայաստան-Ադրբեջան սահմանազատման եւ սահմանակցման աշխատանքները չլանի վնաս Հայաստանին եւ Արցախի հիմնախնդրին, ամրապնդել Սյունիքը եւ Բայկալիլ Ադրբեջան-Նախիջևան միջանցքի ստեղծման Ադրբեջանա թրկական պատկերացումներուն թեմը։ Ըստ իրքին նորավիշ եւ գոյնսունակություն ներարկելու համար թիմել համահայկական նախաձեռնություններու, Հայաստան սպիրկ հարաբերություններուն հաղորդել նոր թափ, որովհետև հանցնալու սպիրկը նաև կրավականն է հզոր հայրենիքի։ Եվ մենք համոզված ենք, որ չկա սպիրկի օրակարգ առանց Հայաստանի ու Արցախի եւ հակառակը։ Հնարավոր բոլոր միջոցներով շարունակել հասնել քաղաքական ու դեսական մեծ լակտավեր թիմակավող մեր այլազան քաղուտներու գարիքներուն։ Եվ անշուշտ շարունակել ներքավել երդասարտությունը, իր խոսքը, գշիրը եւ կոզոն մասնակցությունը ունենալու ազգային ու հայրենի հարցերու վարակային։ Սիրելիներ, Հայաբական Տաշնակցության համաշխարհային ընտանիքը պատրաստ է իր բաժինը բերելու, որպեսի գերդվի արդար եւ իսկավեր ժողովրդավար Հայաստան, հզոր բանակ եւ ազգային արժեքներու վրա հիմնված պետություն, համահայկական օրագարկի եւ ասկային բահանջադիրության դեսլականով։ Պատրաստ ենք անվհատ աշխատելու նաև, որ ողջ հայությունը դեր կանգնի Արցախին, վերականգնի անոր սահմանները, կոտեբնթե իր հողյուն գարչած ժողովուրդը եւ ամրապնդե անոր ազգային արժանապատվությունը։ Մենք փակած ենք 2020-ի աշնան բացված սուկի եւ ընջվածության էջը եւ համոզված ենք, որ շուտով ականատեսը կլանք հայում վերաբերելու եւ վերականգնելու յուրահատուկ ոգին վճռականության ու արիության վերաթոսևորումներում։ Այսօր սպիրկ եւ հայրենիք միացուլված պիտի պարին հայրենիքի պաշտպանության սուրբ գործին եւ անխնա պիտի պայքարին թրկա-ադրբեջանական հայերդյաց եւ բանտուանական ճակատին թեմ։ Թժվար պայքար է, բայց ոչ անգարելի։ Ի վերջո, բոլորս գիտենք, որ ոչ Հայաբական Տաշնակցությունը, ոչ ալ հայ ժողովուրդը վհատած են, նույնիսկ
եւ իրենց մի ավելի մեծ թիվով ճշտամիներ ու թեմ բայկալ մղաձեն եւ աղետները յետք գերդած մեծ հաղթանակներ։ Եվ այդ հաղթանակները մեր արչևն են սիրելիներ, որովհետեւ վստահ ենք, որ հակառակ բոլոր մարդահրավերներուն մենք աստղովին պիտի գերդենք նոր աշխարհույս համախողությամբ ճշտելով համահայկական օրագակ, որ կարողանա համախմբել ողջ հայությունը։ Շնորհակալություն։